Լճափի մանկապարտեզի հիմնանորոգումն ակտիվ ընթացքի մեջ է։ Աշխատանքները մեկնարկել են 2 ամիս առաջ։ Բացի արտաքին հիմնական պատերից, շենքն ամբողջությամբ հիմնանորոգվում է։ Մանկապարտեզի երկու մասնաշենքերից գործում էր միայն մեկը, այն էլ խիստ անբարեկարգ պայմաններում։ Մանկապարտեզ էր հաճախում 60 երեխա։ Շենքը շատ վթարային էր։ Կոյուղու ջրերը գնացել էին պոլի տակ, նստել էր պոլերը, վրեն բետոն էին ավելացրել, էլի նստել էր, միջնապատերը առանձնացել էր առաստաղից, պատերից, շարժվում էր։ Դրանք բոլորը լրիվ քանդվել է։ Մնացել է մենակ կապիտալ պատերը։ Կառավարություն համայնք գործակցությամբ գավառի 2026 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակում բնակավայրն ունենալու է նոր ու բարեկեցիկ մանկապարտեզ։ Հիմնանորոգման ծրագրի ընդհանուր արժեքը 293 միլիոն 808 հազար դրամ է, որի 75%-ը հատկացվում է պետական, 25%-ը համայնքի բյուջեից։ Կատարվում են ուժեղացման աշխատանքներ, որոնց արդյունքում ունենալու ենք ավելի սեյսմակայուն շինություններ։ Հիմնանորոգումից հետո կատարվելու են ներքին հարդարման աշխատանքներ, որոնց հաջորդելու է գույքի համալրման ծրագիրը, այսինքն հիմնանորոգումից հետո մենք բոլոր առումներով ունենալու ենք նորացված շինություն։ Շատ մեծ եւ կարեւոր նշանակություն ունի գյուղի զարգացման համար մանկապարտեզի կառուցումը։ Երեխաների թվաքանակի աճ ունենանք։ Շինարարության ընթացքում արդեն կատարվել են հիմքերի ամրացման, պատերից գաճի սվաղի հեռացման, հատակի միջնորմների սանհանգույցների քանդման աշխատանքներ, կատարվել է նաև հատակի բետոնացում, նոր միջնորմների կառուցում, էլեկտրաէներգիայի համակարգի անցկացում։ Ընթացքի մեջ է տանիքի կառուցումը, դռների ու պատուհանների փոխարինումը նորերով։ Կոյուղին լրիվ նորացվել է, եւ ներքին կոյուղին։ Հիմա արդեն որ տեսնում եք պոլերը բետոնացված, արմատուրայով լրիվ ամրացված, տակից արդեն դուրս եկել, դրսի կոյուղին արդեն պատրաստ է, գցել են ջրին ջեռուցման մոնտաժները, այդ հարդարման ընթացքում արդեն ներքին հարդարման բոլորը արդեն հերթով կանենք։ Թեև պայմանագրով մանկապարտեզի կառուցման համար 2 տարի ժամկետ է նախատեսված, շինարարները վստահեցնում են, անելու են հնարավորը, որպեսզի լճափի երեխաները ավելի շուտ հաճախեն մանկապարտեզ։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։